Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև, բարև։ Այսօրվա ելույթս ուզում եմ սկսել Փաշինյանի իշխանության հիմնական փայատերերից մեկի Սորոսի հիմնադրամի մասին։ 4 տարի շարունակ վետո շարժման վերջերս նաև Տիգրան Աթենասյանի աշխատանքի արդյունքում վերջերս բացահայտվեց, որ Transparency International-ի սիրահար, ստեղծող, ժողովրդավարության, թափանցիկության ջատագով շարժումը գրանցված է օֆշորում Լիխտենշտայնում։ Այսինքն, մենք չգիտենք, թե որտեղից է գալիս այդ միլիոնավոր դոլարների ֆինանսավորումը։ Ու իրավունք ունենք կասկածելու, որ գալիս է Թուրքիայից կամ Ադրբեջանից։ Նախ կուզենամ հիշեցնել, որ վերջին շրջանում մանավանդ Սորոսաբնակ արարածները ակտիվորեն ներգրավված էին ոստիկանության ռեֆորմում։ Հիմա պարոնայք ոստիկաններ, ո՞նց եք ձեզ զգում, որ ձեզ ինչ-որ բան սովորացնել փորձողները իրականում կրթվել էին անհասկանալի փողերով։ Այդ թվում վերջին շրջանում Սորոսի հիմնադրամը, բացահասարակության հիմնադրամը ֆինանսավորում էր ինչ-որ իբր իրավապաշտպանների, որոնք փորձում էին սերմանել ատելություն եղբայրական հայ և եզդի ժողովրդների միջև։ Նախ ասեմ, որ դա չի հաջողվելու, որովհետև եզդի եղբայրները մեր կողքին են կանգնած եղել մեր ամենաբարդ օրերին, պատերազմի օրերի։ Ու կարևոր հայտարարություն, եթե այս պահից սկսած որևէ տեղ, որևէ առիթով, որևէ ազգամիջյան միջադեպ տեղի ունենա, ապա իմացեք, որ դրա փայատերը հենց Սորոսի հիմնադրամն է, որը փորձում է մեր երկիրը քանդել ներսից։ Ես վստահ եմ, որ այս ելույթից հետո իմ վրա սկսել է հարձակում տարբեր կալիբրի սորոսականների, իրանց պատկանող պատգամավորների կողմից, բայց դա ինձ բացարձակ չի հետարկշում, որովհետև Սորոսը փորձում է թիրախավորել այն, ինչ ամենակարևորն է իմ և մեր բոլորի համար, կրոնը, մեր ազգային պատմությունը, մեր ազգային կրթությունը, մեր լեզուն, ու ամենակարևորը, իրանք պետության գոյությանը չեն հավատում, բայց ղալատ են արել, որովհետև մենք ունենալու ենք հզոր պետություն, ու այդ պետությունը լինելու է առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Հիմա ուզում եմ, որ սա դատական իշխանության ներկայացուցիչները լավ լսեն ու հասկանան, որ այս դեպքում զանգովի արդարադատությունը չպիտի աշխատի։ Ով ուզում ա զանգի, Նիկոլը զանգի, Լարիսան զանգի, նոր Լարիսան զանգի, դեպուտատները զանգեն, Տիգրան Աթանեսյանի ներկայացրած հայցի հիման վրա բացահասարակություններ հիմնադրամը պիտի դադարի գործել Հայաստանում։ Կուզենամ անդրադառնալ նաև մեր սրբազան պայքարին, միջազգային արձագանքին։ Բոլորովին վերջերս 6 օր առաջ Դավիթ Շահնազարյանի ու մեր շարժման մասնակից կուսակցությունների արտաքին հարաբերությունների կուսակցական դիվանագիտության արդյունքում Եվրախորհրդանը ընդունեց մի շատ կարևոր բանաձև։ Նախ արձանագրեց, որ Ղարաբաղի ան կոնֆլիկտը լուծված չէ։ Երկրորդը հստակ արձանագրեց, որ 44 օրյա պատերազմի նախաձեռնողը, ագրեսորը Ադրբեջանն է։ Ավելի վաղ նույն կառույցը հայտարարել էր նաև, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միակ միջազգային օրենքով ճանաչված
մանդատը ունի ԵՀԿ Մինսկի խումբը եւ լուծումը պիտի լինի 3 սկզբունքների հիման վրա։ Հիմա ես ուզում եմ հարցնեմ։ Նիկոլ, բասում էիր միջազգային հանրությունը ուզում ա որ նշաձողի իջեցնենք։ Այդ որ միջազգային հանրությունը Թուրքիան ու Ադրբեջանը։ Եվրախորհրդանը հաստատել է նաև ավելի վաղ եղած բանաձևերում, որ մեր բոլոր գերիտղաները պիտի վերադառնան հայրենիք։ Ու ամենակարևորներից մեկը բանաձևում Ղարաբաղի տարածքը նշվում է որպես դիճելի տարածք, իսկ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի գյուղերը անվանում է ադրբեջանական։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարի լավ ասացներին։ Նախ Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարը ասեց, որ Ղարաբաղի կարգավիճակի հարցը առհասարակ Լեռնային Ղարաբաղի հակամարտություն արտահայտությունը տերմինը բանակցային գործընթացից դուրս է հանվել Ալիևի պահանջով։ Ինչ ենք ստանում դրանի պատասխան։ Փաշինյանը իր հարցազրույցում չի օգտագործում Լեռնային հակամարտություն տերմինը, այսինքն հետևում է Ալիևի պահանջին, որից հետո ինքը նշում է, որ բանակցային գործընթացը, բանակցությունների օրակարգը որոշվում է, թելադրվում է Ալիևի կողմից, ու դրան զրո պատասխան, մինչև այս պահը, զրո պատասխան։ Ուրեմն հիմա ուշադիր լսեք, ով ուզում ա լինի հայ ժողովրդի անունից, որպես ազգային ժողովի պատգամավոր հայտարարում եմ, Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուսման գործընթացի բանակցությունների թելագրողը Ալիևը լինել չի կարող։ Դու չարիտավորվես, Նիկոլ, դու էլ չես կարող։ Նաև ինքը ներկայացրեց բանակցային գործընթացի այսպես կոչված թեմաները։ Գոնե մեկ հայկական հայանպաստ կետ չկար, ոչ մի հատ, ոչ մի հատ։ Ու ամենակարևորներից մեկը, այդ հարցազրույցում ինքը շատ ուրախանում էր, որ անցած տարվա արտահերթ ընտրություններում հաղթելա Փաշինյանը, մեզ անվանում էր պատերազմի կուսակցություն։ Գիտեք ինչի, որտև մեզանից վախենում են, որովհետև արժանապատիվ հայրենասեր հայից վախենում են, թե Ադրբեջանում ու թե կառավարության շենքում, ազգային ժողովի շենքում։ Դե մենք հո Փաշինյանը չենք, որ Ալիևին ուրախացնենք, մեզ մենակ մի լուծում ա մնում, պայքար, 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 պայք